Դասի 5 րոպեով եմ դուրս եկել ու նորից պիտի վազեմ գործի։ Հա, խմի գնա։ Վրույր, հուլիսի 23-ին գնում ենք, չէ՞։ Ուր։ Ոնց, ասել էի, հետիս աշխատողի հարսանիքին։ Չէ, հաստատ հուլիսի 23-ին չեն կարա գնանք։ Ինչի՞։ Սյուսկայի հարսանիքին չգնացինք, տնօրենի 50-ամյակին չգնացինք, Աննան ամուսնացավ չգնացինք, Ձիանան ամուսնացավ չգնացինք։ Այս անգամ չգիտեմ, այդ ոնց է եղել Հերիքնազն էլ ամուսնանում։ Հերիք, չի՞ մեկ բացակայենք բոլոր արդներից։ Լսի, ունեցի, որ այդ քո կոլեկտիվը աչքիս լույսն է, բայց… Բայց ինչը բայց, հիմա կասեն ինքը ամուսնացավ, մենք բոլորս գնացինք, բայց ինքը ոչ մեկի սառիթներին չի գալիս։ Կյանք, լսի, իրանք կապ չունեն, ուղղակի այդ օրը հաստատ չեն կարա գնանք։ Բայց ինչի՞։ Որովհետև այս մարդը այդ օրը մեզ ներկայացման է հրավիրել։ Ով։ Վայ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լուրջ ես ասում։ Հա, բա ո՞նց։ Միջև քո գալը մոտեցավ, հրավիրեց ու ասես, որ ամսի 23-ին ստենդափ ունի։ Ասես քեզ ու կնոջը հրավիրում եմ, Վրույր ջան։ Հա՞։ Դե… հա։ Վախ ապրես կյանքս։ Հերիքնազի հարսանիքից հո լավ կանցնի։ Հաստատ, դե լավ, ես վազեցի, 5 րոպեով էի դուրս եկել, կանկրաս Հերիքնազն էլ տեղը սպահում է։ Հա, ապեր։ Մերսի, ախպեր ջան, վիրուչա տարեցիր։ Խնդրեմ, ուղակի մի հատ պրոբլեմ կա, ես այդ օրը չեմ կարա ներկայացում խաղը։ Ինչի՞։ Հերիքնազի հարսանիքին եմ հրավիրված, ապեր։ Լուրջ, խայտառակ եղանք արա։ Դու չէ, այ ախպեր, կատակ եմ անում։ Առ ախպեր ջան, առ, սիրով կսպասեմ ձեզ։ Շնորհակալ եմ ախպեր ջան, շնորհակալ եմ։